Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 69 Երկարություն, լայնություն, բարձրություն, զանգված, տարիք, տարողություն մեծություններից ո՞րն է բնութագրական պատկերված առարկաների յուրաքանչյուրին։ Այդ մեծությունները չափելիս ի՞նչ միավորներ կարող ես օգտագործել։ Օրինակ, ջրարանի համար չափվող մեծություններ կարող են լինել երկարությունն, սանտիմետր կամ մิลիմետր, տարողությունը՝ լիտր։ Լայնությունը սանտիմետր կամ մմ, բարձրությունը դարձյալ սանտիմետր կամ մմ եւ զանգվածը կիլոգրամ։ Автоմեքենայի համար երկարությունը, բարձրությունը եւ լայնությունը կչափենք սանտիմետրերով կամ մմ-երով։ Տարողությունը կչափենք կիլոգրամներով կամ ցենտներներով, տարողությունը կչափենք լիտրերով, իսկ զանգվածը կչափենք կիլոգրամներով։ Եղջերուի համար Կարող ենք ճապել երկարություն եւ բարձրություն, այսինքն բոյի եղջերույի։ Սակայն չենք կարող ճապել տարողություն, քանի որ եղջերուն ունի ինչ որ տարածություն, որտեղ կարելի է լցնել ինչ որ բան։ Հետևաբար եղջերույի դեպքում կճապենք զանգվածը կիլոգրամներով։ Հյութի դեպքում կարող ենք ճապել հյութի տարայի, բարձրությունը, լայնությունը եւ երկարությունը։ Ինչպես նաև տարողությունն ու զանգվածը։ Դարցial բարձրություն, լայնություն, երկարություն գն չափենք սանտիմետրերով եւ մմ-երով։ Տարողությունը լիտրերով եւ զանգվածը կիլոգրամներով։ Ցանկի դեպքում կարող ենք խոսել միայն բարձրության մասին, չենք կարող խոսել ոչ տարողության, ոչ էլ զանգվածի մասին։ Իսկ ճանապարհի դեպքում նույնպես կխոսենք միայն երկարության մասին։ Սակայն ունենք նկարում պատկերված նաև սար, սարի դեպքում կխոսենք բարձրության մասին։ Վարժություն 406։ Օգտվելով edge 103-ի աղյուսակից արտահայտիր մմ-երով։ 82 սանտիմետրը հավասար է 82 անգամ 10 մմ։ mm. Գործողությունը կկատարեք ինքնուրույն։ 7 սանտիմետրը 7 անգամ 10 մմ mm, 5 դեցիմետրը հավասար է քանի որ դեցիմետրի եւ մմի միջե մենք ունենք նաեւ սանտիմետր, mm, հետեւաբար կկատարենք 5 անգամ 10 անգամ 10 այսինքն 5 անգամ 100 գործողությունը այսինքն 5 անգամ 100 գործողությունը եւ կստանանք 5 դեցիմետրը հավասար է 500 մմ mm. 8 մետրը հավասար է 8 * 10 * 10 * 10 դարձյալ * 10։ Որովհետև մետրի ու մิลիմետրի միջև մենք ունենք և սանտիմետր, և դեցիմետր։ Նշանակում է մետրը պետք է վերածենք դեցիմետրի, ապա սանտիմետրի եւ նորմի այն մิลիմետրի։ Դրա համար կարող ենք կատարել կամ 8 * 10 * 10 * 10-ը գործողությունը գամի անգամից 8 անգամ * 1000 բ տարբերակը արտահայտիր սանտիմետրերով 4 դեցիմետրը հավասար է 4 * 10 = 400 սանտիմետր 40 սանտիմետր 18 դեցիմետրը հավասար է 180 սանտիմետր 5 մետրը հավասար է 5 * 100 500 սանտիմետր 8 կիլոմետրը հավասար է 8 * 10000 Ինչու ենք այսպես անում Նախ եկեք 8 կիլոմետրը վերածենք մետրերի 8 կիլոմետրը հավասար է 8000 մետր ապա 8000 մետրը սանտիմետրի վերածելու համար պետք է բազմապատկենք 100-ով 8000 * 100 Կստանանք 800000 8 կիլոմետրը հավասար է 800000 սանտիմետրի։ Գ տարբերակը պետք է արտահայտենք դեցիմետրերով։ 6 մետրը հավասար է 600 դեցիմետր։ 28 մետրը հավասար է 280 2800 դեցիմետր։ 7 կիլոմետրը հավասար է դա արcial կվերածենք մետրի 7000 մետր, ապա 7000 մետրը կվերածենք դեցիմետրի։ 7000 անգամ 100։ Եվ կստանանք 7 կմ-ը հավասար է 700000 դեցիմետր։ Բաժություն 407 դասավորի աճման կարգով։ Մենք գիտենք թվերը աճման կարգով դասավորելու համար դրանք դասավորում ենք փոքրից մեծ։ Սակայն մենք ունենք նաև ճափման միավորներ։ Դրա համար պետք է իմանանք, որ չափման միավորները նույնպես դասավորվում են փոքրից մեծ նախ մิลիմետրը, ապա սանտիմետրը, ապա դեցիմետրը, ապա մետրը եւ վերջում կիլոմետրը։ Նշանակում է, առաջին շարքում մենք ունենալու ենք մิลիմետր՝ παrunակող թվերը։ 10 մմ նրան հաջորդելու է սանտիմետրը՝ 300 սանտիմետր, ապա հաջորդելու է դեցիմետրը՝ 7 դեցիմետր։ Դրան հաջորդելու է մետրը 6 մետր եւ երկայնքը կիլոմետրը 2 կիլոմետր։ Բ տարբերակում 10 սանտիմետր, 80 դեցիմետր, 120 մետր, 7 կիլոմետր։ Վարժություն 408։ Կարթա թվերը նաղապես տրոհելով դասերի։ Դասերի տրոհում ենք աչից երեքական հաշվելով։ 3256 458766 40048 500005 111111 Բաժություն 409 Զբոսաշրջիկը առաջին օրն անցավ 125 կիլոմետր ճանապարհ, իսկ երկրորդ օրը 5 կիլոմետրով ավելի, քան առաջին օրը։ Երրորդ օրն անցավ այնքան, որքան առաջին եւ երկու օրը միասին։ Որքան ճանապարհ անցավ նա 3 օրում։ Կատարելու համար գործողությունը նախ պետք է իմանանք, թե որքան անցավ երկրորդ օրը։ Դրա համար կկատարենք 125-անկյամ 2 գործողությունը։ Ապա 2 օրերի անցած ճանապարհը կգումարենք իրար՝ իմանալու համար, թե որքան անցավ երրորդ օրը։ 125-ին կգումարենք 250 եւ վերջում ընդհանուր ճանապարհի երկարությունից կհանենք 2 օրերի երկարությունը եւ կստանանք երրորդ օրվա արժեքը։ Բ տարբերակը։ Զբոսաշրջիկը առաջին օրն անցավ 78 կիլոմետր, որը 23 կիլոմետրով պակաս էր երկրորդ օրվա անցածից։ Երրորդ օրը նա անցավ 40 կիլոմետր։ Ընդհանրապես որքան ճանապարհ անցավ զբոսաշրջիկը 3 օրում։ Առաջին օրվա ճանապարհի երկարությունը մեզ հայտնի է։ Դրանից կհանենք 23 Դրան կգումարենք 23, որովհետև ստանանք երկրորդ օրվա անց հաշ ճանապարը՝ 78-ին գումարած 23։ Իսկ երրորդ օրը հստակ գիտենք, անցել է 40 կիլոմետր։ 3 օրերի, 3 օրերում անցած ճանապարհների երկարությունները կգումարենք իրար եւ կիմանանք, թե որքան ճանապարհ ծած զբոսաշրջիկը 3 օրում։ Վարժություն 410. Հաշվիր արտահայտության արժեքը։ Արտահայտության արժեքը հաշվելու համար պետք է հիշենք, նախ կատարելու ենք փակագծերի ներսում եղած գործողությունները։ Օրինակ, A տարբերակում նախ կկատարենք 242-ին գումարած 158 գործողությունը։ Ապա ստացված պատասխանը կբազմապատկենք 2-ով, հետո կկատարենք 20-ը անգամ 7 գործողությունը եւ երկու պատասխանները կգումարենք իրար։ Նույն ձևով 30-ը անգամ 4 գործողությունը կկատարենք, ապա 4-ը անգամ 40։ Ստացված պատասխանները կգումարենք իրար։ Բ տարբերակում առաջին հերթին կկատարենք փակագծերի ներսում եղած գործողությունը։ 826-ի ցանած 186։ Ստացված պատասխանը կբաժանենք 80-ի, ապա կկատարենք 8 անգամ 20 գործողությունը ստացված երկու պատասխանները կգումարենք իրար։ 60-ը անգամ 9-ը եւ 20-ը անգամ 9-ը գործողությունների պատասխանները, նախ կկատարենք 60-ը անգամ 9-ը գործողությունը, ապա 20-ը անգամ 9-ը գործողությունը եւ վերջում առաջինի պատասխանից կհանենք երկրորդի պատասխանը։ Բարձյուն 411 գործնական աշխատանք։ Նշված ճափումներից կատարիր այն, որը կարող ես։ Եվ ստացված տվյալներով լրացրու աղյուսակը։ Պետք է ճափենք երկարություն, լայնություն, բարձրություն։ Կճափենք ճաշասենյակի ն, սառնարանի ն, մաթեմատիկայի գրքինը, որը դες հարմար է, կարող եք ճափել եւ սանտիմետրերով եւ մิลիմետրերով գրել։